Wirklich sie. Ein Talrappes, das ist ja nichts weg. Ein Wutschmeck, ne, da sind die Themen, da sind die Themen, die Themen, die Schahat gehen. Մենք վաղը նախարարությունում 15:00-ից բաստաղներ ենք անում եւ բոլորը այն տաքսի վարորդները ու մոտ կապված բարեփոխումների հետ կապված ովքեր սխալ ներկայացվել են տարբեր մարդկանց կողմից մենք հրավիրում ենք նախարարություն եւ ամբողջ աշխատակազմը աշխատելու է իրենց հետ ես լինելու եմ այդտեղ անձամբ ընդունելու եմ ով ցանկություն կունենա ճշտի եւ մեկնաբանությունն է ստանա մեր կողմից ու համոզվի, որ ամեն ինչ արվել է իօքուտ տաքսի վարորդների։ Բայց տրանսպորտի ցանկացումներն էին իօքուտ ճյուղը։ Իօքուտ ճյուղը որ թե մարզայինում է չցանկացած։ Շնորհակալ։ Բայց շատերը ցանկացնեն, պարոն Մելա։ Ես առայժմ մարզայինի համար կարող եմ վստահ ասել, որ ցանկացումներ չի լինի։